Հայտնում են, որ Ռուսաստանը իրագործում է այժմ պլան B-ն, այսինքն պլան A-ն բլիցկրիգը չի հաջողվել, մասնավորապես Wall Street Journal թերթը ասում է, որ եւ հղում անելով Բայդենի ադմինիստրացիայի բարձրաստիճան պաշտոնյաների, ասում է, որ ռուսական զորքերը հրաժարվում են այլևս խոշոր քարանքների եւ Կիևի գրավումից, փոխարենը փորձում են գոնե պահել հարավային եւ հարևելյան տարածքները, որոնք գրաված են Դոնբասը, Ղրիմը, Սոնի մարզը, Մարիուպոլի մարզը եւ այլն, եւ հրետակոծելով, դաժան հրետակոծելով խոշոր քաղաքները, փորձել պանիկա խուճապ առաջացնել ուկրաինացիների մոտ եւ ստիպել նրանց գնալ զիջումների, ընդունել չեզոք կարգավիճակը Ուկրաինայի համար եւ ճանաչել Դոնբասի, Ղրիմի անկախությունը կամ Ռուսաստանին պատկանելությունը։ Մասնավորապես ռուսական աղբյուրները ասում են, որ Վլադիմիր Պուտինը դեռ մինչև վերջ չի հասկանում կորուսների ամբողջ լրջությունը, քանի որ նրա գեներալները նրան տալիս են լրիվ այլ տեղեկություն, որտեւ լավ են հասկանում, որ եթե նրանք Պուտինին հայտնեն իրական կորուստները, որոնք համադրելի են խորհրդային բանակի 10 տարվա կորուստների Աֆղանստանում, ապա նրանց ճակատագիրը աննախանձելի կլինի։ Եվ լուր եկավ այսօր, որ ուկրաինացի զորքերը Կիևից դեպի արևմուտք ազատագրել են Մակարով բնակավայրը, կտրելով ռուսներին M06 շոսեից եւ բացելով ուկրաինացիների զորքերի ճանապարհը դեպի Կիևի մատույցներում գտնվող ռուսական զորքերի թիկունքը։ Մի մասնավոր լուր, ուրեմն պատճառներից մեկը, որ ռուսական բանակը այսպիսի անհաջողություն է կրում, այն է, որ բացի բարդակից եւ անկազմակերպվածությունից, ռուսները լուրջ խնդիրներ ունեն կապի միջոցների եւ հենց իրենք ռուս գերիները խոստովանում են, որ կապի լավ միջոցներ չունեին եւ նրանք ստիպված էին շատ անգամ հրամանները տալ պարզապես բջջային հեռախոսների օգտագործման, որը հեշտությամբ գախնալսվում էր ուկրաինական հետախուզության կողմից, իսկ Շոյգուի կողմից այսպես շատ գոված ռադիոկայանները, ազարտ ռադիոկայանները խիստ անխուսալի, անհուսալի եղան եւ հաճախ փչանում էին։ Նաեւ չէին աշխանում պաշտպանված ռազմական սմարթֆոնները Era անունով, որոնց համար 3G եւ 4G աշտարակները ոչնչացրել էին հենց ռուսական զորքերը, իսկ ռուսական զորքերի տրամադրության տակ գտնվող չինական Baofeng ռադիոկայանները հենց ռուսները անվանակոչել էին գավնաֆոններ, որովհետեւ նրանք խիստ ցածր որակի էին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։